2004 թվականին ամրագրվել էր, որ մենք խնդիր ունենք ազդարարների, այսինքն այն անձինք, որոնք տեղեկություն ունեն կոռուպցիոն հանցագործությունների վերաբերյալ, չեն հայտնում, կոռուպցիոն հանցագործությունների վերաբերյալ տեղեկություններ չեն ներկայացնում, որովհետև երաշխավորված չի նրանց պաշտպանության մեխանիզմները։ Մշակվել էր համապատասխան օրենսդրական փաթեթ, մասնավորապես դա ազդարարման համակարգի մասին օրենքի նախագիծն է, և արդեն իսկ փաթեթը ներկայացվել է կառավարության հաստատմանը, ասեմ, որ ամենակարևոր գործիքը, որ ամրագրվել է, դա նաև որ լինելու է ազդարարման էլեկտրոնային համակարգ, որը հնարավորություն է տալիս անանուն ազդարարել կոռուպցիոն հանցագործությունների մասին։ Այդ համակարգը միջազգային սերտիֆիկացում է անցնելու և հնարավորություն է տալու անձանց անանուն առանց ներկայանալու հայտնել կոռուպցիոն դեպքերի և կոռուպցիոն դեպքի կասկածի մասին։ Կարծում եմ, այս համակարգի և ազդարարների իրավական պաշտպանության մեխանիզմների ներդրումը հնարավորություն կտա էապես բարձրացնել կոռուպցիոն հանցագործությունների վերաբերյալ գործի քննության արդյունավետությունը։